Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել են քաղաքացիական գիտակցություն ՀԿ նախագահ Նարեկ Սամսոնյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սամսոնյան, երեկ ձեր Facebook-յան էջում գրել էիք Հիսուսի Սիդրոմն ու դատարկվող Ծաղկաձորը։ Երեկ նաև Նիկոլ Փաշինյանը Վրաստանում իր ելույթի ժամանակ ասաց, որ նաև Հիսուս Քրիստոսն էր սխալ կադրեր ընտրում։ Որտեղից եկավ այս Նիկոլ Փաշինյանի եւ Հիսուս Քրիստոսի համեմատությունը, նրանց նույնացնելը, մարդիկ սկսեցին նրանց նույնացնել, թե հենց իշխանությունները։ Շնորհակալություն հրավերի համար։ Բացառապես դա Նիկոլ Փաշինյանն է ինքն իրեն համեմատել հենց սկզբից։ Դեռևս մի տարի առաջ նորից Հիսուսի հետ համեմատություն արեց ու այդ համեմատությունը շատ հետաքրքիր ձևով է արվում անգամ Հիսուսը չի արել սա, անգամ Հիսուսը չի արել նա եւ այլն եւ այլն եւ այլն ըստ էության Փաշինյանի մոտ կա իրեն տարբեր պատմական պերսոնաժների հետ համեմատելու շատ լուրջ հակվածություն որով որ ինքն իր մեջ կարողանում է իր եսի հետ կռվում որոշակի խնդիրներ լուծել։ Սա իմ կարծիքն է, որովհետև ես այստեղ քաղաքական որևէ զուգահեռ չեմ կարող տանել, ես չեմ կարող որևէ փիլիսոփայական զուգահեռ տանել, որովհետև փիլիսոփայության համար կան ավելի լավ օրինակներ, որոնց հետ կարելի է համեմատվել, բայց առհասարակ պատմությունը սիրում է այնպիսի գործիչներին, որոնք ոչ թե իրենք են իրենց համեմատել, այլ ժողովուրդն է իրենց համեմատել որևէ լավ կամ շարունակում են նկարներ էին այդպես սարքում եւ Facebook-ում։ Սկզբից դա ձեռք առնելու նման էր, որ ուշադրություն դարձնեք, բոլորը դա ծաղրում էին։ Հիմա Նիկոլ Փաշինյանին արդեն իր կողմնակիցները, այսպես ասած, իսկ որ ուշադրություն դարձնեք, Նիկոլ Փաշինյանի մոլերանտ կողմնակիցները հիմնականում հասարակության ամենացածր ինտելեկտուալ խավ ունեցող, ամենացածր սոցիալական կարգավիճակ ունեցող մարդիկ են, որոնք վաղը մյուս օրը նույն ձևով կարող են պաշտել մեկ այլ գործչի։ Օրինակ ժամանակին Մալացիա Սեբաստիայում մարդիկ Սամվել Ալեքսանյանին ասում են Հիսուսից հետո երկրորդ մարդն է, չէ։ Հիմա նույն ձևով Նիկոլ Փաշինյանին են ասում։ Բայց Նիկոլ Փաշինյանը ինքն է իրեն համեմատում, ոչ թե այդ ժողովուրդը։ Հետաբար Նիկոլ Փաշինյանի մոտ կա այո սեփական անձի հետ ներքին կռիվներում հարցեր լուծելու համար վերել օրինակներ, արդարանալ օրինակ Հիսուսով։ Եվ օրինակ ես հիմա արդեն պատկերացնում եմ, որ Փաշինյանը իր հոգեվիճակով էլ է փորձում տեղավորվել այդ կերպարի մեջ, իր օրինակ պաշտոնյաներին առաքյալներ է համարում, բաժանել է, որ մեկը որ առաքյալի դերն ունի եւ վստահաբար Փաշինյանը տրամադրվում է խաչվելու։ Այսինքն սա էլ կա։ Սա շատ հետաքրքիր։ Ես կարծում եմ, որ այդ մետաֆորները իզուր չեն ծնվում, եւ այդ մետաֆորները նաեւ ունեն ընթացք, զարգացում եւ ավարտ, եւ Փաշինյանը շատ լավ պատկերացնում է, եւ Փաշինյանը շատ լավ պատկերացնում է, որ իր հետ իր իսկ բերած քաղաքացիները շատ շուտով հաշվեհարդար տեսնելու ցանկություն են ունենալու։ Այդ հաշվեհարդարը կլինի ֆիզիկական, թե կլինի քաղաքական, կապ չունի։ Եվ նա գիտի, նա հոգեբանորեն մտել է այդ վիճակի մեջ, որ ինքը գնում է խաչվելու եւ իրեն խաչելու են իր իսկ բերած քաղաքացիները։ Սա քաղաքական շատ հետաքրքիր հոգեվիճակ է, որը որ Փաշինյանին կարծում եմ լավ տեղ չի տանում, բայց ինչպես ասում են, ինքն է ընտրել իր ճանապարհը, ինքն է որոշել, որ ինքը պետք է վարվի այդպես եւ ինքը վստահ է, որ իր հետ վարվելու են այնպես, ինչպես որ վարվեցին իր կողմից համեմատվող։ Խաչվելու process-ը ինչպես է պատկերացնում, ոնց է լինել։ Դե տեսեք օրինակ մարդիկ այլևս չեն ուզելու իրեն տեսնել ղեկավարի պաշտոնում, իր դեմ են բոյկոտելու, ոնց է։ Դրան էլ է ինքը պատասխանել։ Օրինակ, եթե ուշադրություն դարձնեք, վերջին շրջանում Փաշինյանի անվտանգությունը եռապատկվել, քառապատկվել է, օրինակ դիպուկահարը կանգնում է հարության համար ամենատեսանելի վայրում, մասնագետներն ասում են, որ սա լրիվ ուրիշ բան է նշանակում, սա բնավ անվտանգություն չի, սա անվտանգության ցուցադրություն է, որպեսզի մարդիկ տեսնեն, որ օրինակ Նիկոլին անգամ դիպուկահարը այդքան հրապարակային հանրային վայրում պաշտպանում է եւ այլն եւ այլն։ Եթե ուշադրություն դարձնեք, ինքը ես վերջերս սկսել է իր վախերից խոսել, նա ասում է, որ օրինակ մեզ անգամ ասաց, որ եթե մեզ բերման է ենթարկել, որ հոկտեմբերի 27-ը կանխի, իր մոտ կա վախ, իր մոտ կա բավականին արտահայտված վախ սպանվելու, բավականին արտահայտված վախ ֆիզիկական հաշվեհարդարի, իր մոտ կա նաև բավականին մեծ վախ բռնվելու,
կալանավորվելու եւ նա փորձում է իր հակառակորդների նկատմամբ կիրառել իր վախերից բխող գործողություններ, օրինակ մեզ այդպես տանելը, հետո քրեական գործեր հարուցել, օրինակ ես պաշտոնապես մեղադրյալ եմ որպես անցնում ինչ-որ օրինված գործով։ Հասկանում եք, ինքը փորձում է այդ ճանապարհով իր վախերը պրոյեկտել նաեւ մեր վրա, հասկանալ մենք դրանից վախենում ենք թե չէ, չնայած ինքը վստահ է որ մենք վախենում ենք, բայց տեսնում է որ այդպես չի։ Իր թերթով որ ուշադրություն դարձնեք, անընդհատ պարբերաբար հոդվածներ են գրվում այդ նմանատիպ սցենարների մասին, ինչ-որ ապոկալիպտիկ երևույթներ են նկարագրվում։ Նա հոգեբանորեն պատրաստում է ցանկացած զարգացման սցենարի, բայց խնդիրը որն է, հարցը հետևելն է, որ նա վստահ է, որ ինքը չի մնալու, չի պաշտոնավարելու այնքան, որքան ինքը պատկերացնում է։ Այ խնդիրն էստեղ է։ Նա հոգեբանորեն արդեն իսկ պարտված է իրեն պատկերացնում։ Իսկ թե ինչպիսի պարտություն կլինի, դա արդեն հարցի այն կողմն է, որին որ մենք թերևս իր պատկերացումներից ավելի լավ պատկերացումներ ունենք, ոչ ոք նրան չի սպանելու, նրան որևէ մեկը վնաս չի տալու, նրա հետ ոչ մեկ ֆիզիկական հաշվեհարդար չի տեսնելու, ավելին, եթե լինեն մարդիկ, ովքեր փորձեն նմանատիպ ձևով հարցեր լուծելու մտադրություններ ունենալ կամ այդ մտադրությունները իրականություն դարձնել, մենք դա թույլ չենք տալու, որովհետև մենք գիտենք ինչ է նշանակում բռնությամբ քաղաքական փոփոխություն իրականացնել, այնպես որ պարոն Փաշինյան, ձեզ վստահեցնում եմ, հանգիստ եղեք, մենք էլ թույլ չենք տալու, ոչ միայն ձեր դիպուկահարները, մենք եւս թույլ չենք տա, որ նմանատիպ բան լինի, հանգիստ խղճով ապրեք, միջև կհասնեք ձեր պատկերացրած խաչելիության։ Պարոն Սամսոնյան, կադրային քաղաքականության մասին Նիկոլ Փաշինյանն էլ չի հերքում, որ կարող է սխալված լինել կադրային քաղաքականության հարցում։ Հիմա այստեղ ամբողջ խնդիրը այն է, որ ինքը հնարավոր է սխալված լինի իր ընտրության մեջ, թե ուղղակի համապատասխան մարդիկ, մասնագետներ չկան, որոնց հնարավոր կլիներ այս կամ այն պաշտոնում նշանակել։ Այդ հենց Հիսուսի հետ համատվելու շրջանում չէ, ասեց, որ անգամ Հիսուսը իր կադրային քաղաքականության էր։ Տեսեք, այդ մետաֆորից վերանանք, ինչ է տեղի ունենում Հայաստանում։ Մենք ունենք արդեն 2 տարուց ավել նոր իշխանություն, չէ՞։ Այո։ Նոր իշխանություն, որը որ այսինքն մոտավորապես 2 տարի է արդեն լինում, հա 18-ի մայիսից հաշվենք, մոտավորապես 2 տարի Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Նրա կադրային քաղաքականությունը ապրիորի չէր կարող լավը լինել։ Ինչու՞, որտեղ հենց ինքը լավ կադր երբեք չի եղել։ Լավ կադր պատրաստելու, լավ կադր ունենալու, հա, հնարավորություն ունենում են կամ այն լավ մենեջերները, որոնք պատրաստում են կադրեր, կամ մարդիկ, որոնց տրամադրության տակ կա կադրային այնպիսի բազա, որ ամբողջությամբ փակելու է իր վատ մենեջեր լինելը եւ ընթացքում նա սովորելու ու դառնալու է լավ մենեջեր։ Նիկոլ Փաշինյանը երբեք չի ունեցել պետական կառավարման համակարգում այնպիսի փորձ, որով որ կարողանար նա փակել հա լավ մենեջեր լինելու այդ հայտնի հնարավորությունը։ Երկրորդ, նա չունի այն բազան, որը որ նրան հնարավորություն կտար ունենալ լավ կադրեր։ Ինչու՞, որովհետև ցանկացած լավ կադր չի կարող աշխատել իր հետ։ Սա էլ է շատ կարևոր, հա, հանգուցալուծման նմանվող մի բան, որ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ լավ կադր, որևէ պրոֆեսիոնալ չի կարող աշխատել դիլետանտի ղեկավարությամբ։ Այն դեպքում, երբ որ դիլետանտը չի ուզում սովորել, նա սիրում է, որ իր ասածները ընդունվեն որպես բացարձակ ճշմարտություններ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը այդպիսի մարդ է։ Օրինակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ԱԱԾ-ին հայտարարում է, որ գնացեք բռնեք սատանաներին, ԱԱԾ-ն իրեն հարգող պրոֆեսիոնալը տեղում կմիջամտի, ասի պարոն վարչապետ, եթե կատակում եք, ներեցեք, կարծում ենք, որ այս կատակելու չի, ժողովուրդը լուրջ կընդունի, իսկ եթե լուրջ եք հրահանգում, ինչպես կարող եք դուք լավ վերջո իրոք լրջություն կա, թե չկա այս ամեն ինչի մեջ։ Հետևաբար նրա կադրային խնդիրները իր իսկ դիլետանտությունից են գալիս, որովհետև չի կարող դիլետանտը ունենալ պրոֆեսիոնալ կադրեր, անգամ եթե այդ կադրերը հեռվից են գալիս, իր թիմից չեն։ Հետևաբար սա շատ նորմալ process է։ Դիլետանտները իշխանափոխություն արեցին կամ ինչպես իրենք են ասում հեղափոխություն արեցին, իրենք կարողացան ժողովրդի մեծ զանգվածների մտափոխել, իրենց հետևից տանել եւ ասել, որ մենք եկել ենք արդարություն հաստատելու։ Տեսեք, հեղափոխություն անել, անգամ եթե հեղափոխություն բառի բուն իմաստով ենք ասում կամ ակադեմիական նշանակությամբ ենք ասում, օրինակ ինչպես արեցին Ֆրանսիայում։ Այո։ Ինչպես տեղի ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ անկախացան Մեծ Բրիտանիայից, ինչպես տեղի ունեցավ Կուբայում, ինչպես տեղի ունեցավ Խորհրդային Միությունում։ Եթե անգամ դա դեռ չի նշանակում լինել պետական լավ կառավարիչ։ Սա մեկ։
Այսինքն դա անելը անգամ լավ հեղափոխություն անելը անգամ չի նշանակում, որ դու լավ պետական գործիչ կդառնաս ապագայում։ Կան նմանատիպ բազմաթիվ օրինակներ պատմության մեջ։ Նույն ֆրանսիական հեղաշրջման հայրերի բոլորի գլուխները կտրվեցին, որովհետև իրենք վատ պետական կառավարիչներ էին եւ նրանք պահը բաց թողեցին։ Նույն խորհրդային միության հայտնի կոմունիստական հեղաշրջման ընթացքում բոլոր առաջնորդները ըստ էության զիջեցին փողոցային տղաներին դեմս Յոսեֆ Ստալինի, չէ՞։ Նույն Կուբայում այդ խնդրը չեղավ ամբողջական տերորի տակ, Կուբայում միակ տեղ թերևս որ միջև հիմա կա այդ հեղափոխության հետևանքը այդ Կուբան է։ Բայց մնացած բոլոր հայտնի տեղերում այդ հեղափոխությունը միշտ խժռում է սեփական զավակներին։ Սա փաստ է եւ այդ փաստը նաեւ նրանից է գալիս, որ հեղափոխություն անել դեռևս չի նշանակում լինել պետական գործիչ։ Սա մեկ։ Երկրորդ Նիկոլ Փաշինյանից արածը հեղափոխություն չէր։ Նիկոլ Փաշինյանից արածը երկարամյա 20 տարվա ստի ու կեղծիքի վրա հիմնված մանիպուլյացիայի վերջնարդյունքն էր, որին միանշանակ անխոս օժանդակել են այլ արտերկրյա ուժեր։ Եվ ոչ միայն օտարերկրյա ուժեր են աջակցել, նաև աջակցել են ներքին քաղաքական հակասությունները, որոնք եղել են իշխող ուժի ներսում, որոնք մեծ սխալները, որոնք թույլ է տվել իշխող ուժը։ Սա հանրապետականի ճակերտավոր հաղթանակն էր, ոչ թե Նիկոլ Փաշինյանի, որովհետև ժողովրդի մեջ գեներացվել էր ատելություն, որի հիմնական մասը սուտն ու կեղծիքն էին կազմում, որի դեմ նախորդ իշխանությունները որևէ իրական քայլեր չէին ձեռնարկել, որի համար որևէ մեկը չէր պատժվել։ Այդ հիմա մեր նկատմամբ է մի հատ հայտարարություն, մի հատ Facebook-յան ստատուս վերածվում է մի 4-5 կողմից քրեական գործերի։ Դուք պատկերացնում եք, եթե ժամանակին Նիկոլ Փաշինյանի գրած հայտնի ու անհայտ հասարակության լայն շերտերին խայտարակ ստերի դեպքում Նիկոլ Փաշինյանը ենթարկվեր նմանատիպ հետապնդումների։ Արդյոք այսօր Նիկոլ Փաշինյանը կլիներ իշխանության կամ արդյոք այդ ատելությունը կգեներացվեր այնպես ինչպես որ գեներացվում էր ու ինչի արդյունքում սա եղավ։ Հետաբար եկեք ասենք, որ այն ինչ եղել է Հայաստանում նախ հեղափոխություն չէ, երկրորդ հեղափոխություն անելը դեռևս չի երաշխավորում, որ անողը ապագայում կլինի պետական գործիչ կամ լավ կառավարիչ, դրա ապացույցները կան աշխարհի ամենահայտնի, օրինակ Տրոցկիի սպանեցին, Լենինի մահվանից հետո ինչեր եղան, դրանից հետո նույն ձևով այդ հեղափոխությունը խժռեց մյուս զավակներին, Բերիային ու մնացածին, այսինքն փաստեր կան աշխարհում, որ ապացուցում են, որ հեղափոխությունը դեռևս չի նշանակում լինել պրոֆեսիոնալ կառավարիչ։ Եվ վերջինը Նիկոլենք հեղափոխություն չարեցին, իրենց արածը ստի ու կեղծիքի այդ շղարշով իշխանությունը զավթելն էր, ինչն էլ միանշանակ, տեսեք, իր մոտ նաև սրա հանգուցալուծման անխուսափելիությունն է իրեն Հիսուսի հետ համեմատելու եզրեր տալիս։ Նա նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը հոգեբանորեն պատրաստվում է խաչվելու։ Այս է նաև այս ենթադրությունները ամբողջությամբ մտած են այդ մարդու գլխի մեջ։ Շարունակելով կադրային քաղաքականության մասին հարցը, պարոն Սամսոնյան, մինչև հիմա մենք դեռ չունենք ԱԱԾ տնօրեն եւ ոստիկանապետ, եթե չեմ սխալվում, ժամկետը 6 ամիսն է ժամանակավոր պաշտոնակատարների։ Ինչու մինչև հիմա մենք մեր կարևոր ուժային երկու կառույցների ղեկավարներ չունենք։ Այդ հարցի պատասխանը իմ կարծիքով մի քանի ասպեկտ ունի։ Նախ ամենաառաջինը, եկեք այսպես ասենք, Նիկոլ Փաշինյանը դրանով կարողանում է ժամանակ շահել եւ օրինակ ԱԱԾ-ին աշխատեցնել օրենքից դուրս, ասելով որ օրինակ դու ԺՊՍ կանես լավ կմնաս, չես անի լավ, չես մնա։ Լավ անել նշանակում է օրինակ հետապնդել, գաղտնալսել, արտաքին դիտարկման, եթե հնարավորություն կա ներքին դիտարկման տակ պայել իր բոլոր հակառակորդներին, վերջերս մամուլում էլ եղավ հրապարակում ԱԱԾ-ում բոլորը զարմացած են, որ այս մասշտաբների գաղտնալսումների հրաման քաղաքական դեռևս իրենք չեն ունեցել։ Բայց ժամկետ կա սահմանված, դրանից ավել էլ չի կարող։ Դե օրինակ Նիկոլ Փաշինյանը կարող է օրինակ վաղը, ես հիմա շատ աբսուրդ բան կարող եմ ասեմ, բայց դա իր հայկական իրականության մեջ շատ օբյեկտիվ ու շատ օրինաչափ կարող է լինել։ Օրինակ կարող է վաղը մտնել լայվ ու ասել, գիտեք, Հիսուսն էլ էր երբեմն խախտում ժամկետները, եւ քանի որ անգամ Հիսուսը չի կարողացել ժամկետներից խախտելուց դուրս գալ, եւ ես էլ շատ ընդհանրություններ ունեմ Հիսուսի հետ, հետեւաբար ես էլ եմ միգուցե խախտել եւ թերևս դուք ինձ էլ ներող կլինեք, եւ այսինքն ամեն հնարավոր ձևով նա կարող է հիմնավորել։ Նա կարող է ասել, այ Հրայր Թովմասյանը քանի որ
ՍԴ նախագահ է, այ դրա համար ես չեմ կարողանում նշանակել ԱԱԾ պետ, չգիտես ինչ կլինի։ Օրինակ, հա, ամեն հնարավոր բան, ամեն հնարավոր սուտ ու կեղծիք։ Եթե կարողանա հիմնավորել չնշանակելը այս երկու ուժային կառույցը։ Չունի կարիք։ Եկեք ասենք այդպես, չունի դեռևս որոշում, թե ով պետք է լինի ոստիկանության պետը եւ ԱԱԾ պետը, որովհետեւ եթե ուշադրություն հետևանքները այն է, որ օրինակ ոստիկանությունում համակարգային լուրջ ճգնաժամ է սկսվում։ Այդ ճգնաժամը չի արտահայտվում ոստիկանապետի ճաճանչափայլ գլխի մեջ, հա, այդ ճգնաժամը արտահայտվում է ոստիկանության միջին եւ ստորին սպայական կազմի շրջանում։ Ոստիկանությունը գործում է ապօրինություններ։ Ոստիկանությունը քաղաքական հակառակորդներին ապօրինի ձևով, իդեպ նորից եմ կրկնում, ոչ իրավաչափ ճանապարհով բերման է ենթարկում։ Կան ապացույցները տեսանյութերով կան, մեզ արդյոք իրավաչափ էր մեզ այդ ճանապարհով բերման ենթարկելը։ Արդյոք այն ստորաբաժանումը, որը որ եկել էր մեզ բերման ենթարկելու, այդ ստորաբաժանումը նորմալ էր, որ մեզ բերման ենթարկի։ Արդյոք այն ձևը, որով որ մեզ բերման ենթարկեցին, իրավաչափ էր։ Արդյոք այդ կասկածանքները այնքան հավաստի էին, որ նմանատիպ միջոցառումներ ձեռնարկվեցին։ Արդյոք ես 6 ժամ, 3 ժամ լինելով 6-րդ վարչության դիմաց, դրանից հետո երկար ժամանակ լինելով գրասենյակում, հետո տուն գնալուց միայն նրանք հասկացան, որ իմ հետևից պետք է գային այդ սև հովազների խմբով ու այդպես բերման ենթարկեին։ Հետևաբար դա բոլորի համար է, չէ՞, ծիծաղելի։ Ես այդ օրը ամենաշատն եմ լսել, ես դուխ ես ազատության մեջ եզրույթը իմ նկատմամբ։ Բոլորի համար պարզ էր, չէ՞, սցենարը, սա քաղաքական ոստիկանություն է դարձել։ Արդյոք ոստիկանապետի կողմից այդ գործողությունները պատճառ չեն նրա որ նա ժամանակավոր պաշտոնակատար ու ամբողջությամբ հաջողանում է Նիկոլ Փաշինյանին։ Նույնը ԱԱԾ-ի կողմից։ ԱԱԾ-ի կողմից արված աշխատանքն վերցնել մի ֆեյքի դեմքը փակել ու ասել, որ ինքը Ռոբերտ Քոչյանի կողմնակիցն է, դրա համար փորձել է Նիկոլ Փաշինյանին վնաս տա։ ԱԱԾ-ի քաղաքական գործունեությունը չեք տեսնում։ Այսինքն կա ըստ էության հստակություն, որ այս մարդկանց կողմից այս ամեն ինչի հետևանքները քաղաքական ու իդեպ ասեմ բավականին ծանր է նաև նորմալ սպաների համար, օրինակ ես շատ բազմաթիվ բողոքներ եմ լսել անձամբ եւ նաև մարդկանցից, որոնց այդ մարդիկ են բողոքել բարձրաստիճան սպայական կազմից, որ հասկանում եք մենք չենք կարողանում հասկանալ ինչ է կատարվում։ Սպայական պրոֆեսիոնալիզմը զրոյական նշանակություն ունի։ Եթե մի ոստիկանությունում պետքա պետը լինի Արմանը Սարգսյան, եթե չեմ սխալվում, Արման Սարգսյանը ուրեմն այդ ոստիկանությունում գեներալ չի կարող լինել։ Ովքեր են այս մարդիկ, որոնց որ մենք այսպիսի քաղաքական այս մակարդակում ենթարկվում ենք։ Նույն ԱԱԾ-ում է։ ԱԱԾ-ում կան բաժիններ ու բոլորն էլ գիտեն թերևս դա որ բաժինն է, որի պետը անձամբ է զեկուցում Նիկոլ Փաշինյանին։ ԱԱԾ պետը այդտեղ ոչ մի բան է դարձել։ Հասկանում եք, խոսքը հայտնի գաղտնալսումների, ճակերտավոր գաղտնալսումների բաժնի մասին է։ Մարդիկ կան, որոնք ԱԱԾ-ում իրենց բաժիններում իրենց պետին ենթարկվել են ուղիղ քաղաքական հրահանգի տակ են։ Այսինքն ըստ էության մենք գործ ունենք այս վիճակը շատ ծանր է նստելու համակարգերի, երկու համակարգի վրա էլ ուժային։ Բայց դե Նիկոլ Փաշինյանը պետական համակարգում օտար մարմին է ու իր վատը պետք է անի։ Նստելու այս կառույցների վրա ինչ է լինում։ Դե պատկերացրեք համակարգը բարոյալքվում է։ Այսինքն այն ԱԱԾ աշխատակիցները, որոնք որ իրենց համարել են, որ իրենք շատ լուրջ գործ են անում, որոնց աշխատանքը հարգի է եղել բոլորի մոտ, հիմա տեսնում իրենց աշխատանքը ձեռք առնելու առարկա, ծաղրի առարկա է դարձել։ Այն ոստիկանները, որոնք մեզ բերման էին ենթարկում, այդ ոստիկանները ինչքան էլ իրենց համարային, որ Նիկոլ Փաշինյանի սուրբ գործն են անում եւ այլն, այդ ոստիկանները ինչ որ բայ իրենց հարց էին չտալու, լավ, այս տղերքին սենց բերման ենթարկելու իմաստը ո՞րն էր, այսինքն ինչի պետք է մենք այս մարդկանց ինչ էին արել այս մարդիկ։ Ու վերջում մենք ոստիկան ենք, թե թաղի խուժան, որ սենց հանձնարարություններ տան, մենք էլ էս անենք։ Այս մարդկանց մոտ հարցեր են չի առաջանում։ Համակարգը սկսում է երերալ այսպես։ Ու այդ համակարգը վաղը մյուս օրը շատ կարևորագույն հարցերում հենց Նիկոլ Փաշինյանին է առաջինը, այսպես ասած, մեջքից հարվածելու, որտեղ այդ համակարգը զգում է, որ այն մարդը, որը որ իրեն հրահանգ է տալիս, այդ մարդը ոչ միայն դիլետանտ է, այլև նաև իրենց անվան հետ է խաղում։ Այդ սպաներին մենք հարգում ենք, չէ՞։ Նորմալ սպաներին, ոստիկաններին, ԱԱԾ-ին, բանակի սպաներին, մենք բոլորս հարգում ենք, բանակում վիճակը տեսնում եք ինչպիսին է։ Ինչ է լինում բանակում։ Դե հիմա կադրային փոփոխություններ։ Ներեցեք, կադրային փոփոխությունը ինչ կապ ունի։
Այ երբ որ Նիկոլ Փաշինյանը ծառայած լիներ, ինքը կհասկանար ինչ է տեղի ունենում բանակում։ Երբ որ ինքը ծառայած չի, իր համար կադրային փոփոխությունն է խնդիրը։ Կադրային փոփոխությունը բանակում խնդիր չի լուծում։ Երբ որ դու սպաների մեջ կջարդում ես, թիկունքը ջարդում ես, այն սպան, որը որ պետք է այդ բանակում դառնա կարգ ու կանոնի պատասխանատու, այն սպան, որը որ պետք է այդ բանակում զինվորի համար սթափության նշան լինի իր լինելը, այդ սպային ասում են, այ մատով կպի քֆուրտուր դատի կտամ։ Երբ որ դասալքումը մի ողջ զորամաս ու դմդմփույ է անում ժամկետային զինծառայողը, դու դրանց չես պատժում, որտեղ իրենք դմդմփու են արել, սպաները իրենց համարում են կոտրված։ Դու սկոտրում ես ողջ սպայական անձնակազմի ողնաշարը։ Ու հետո այդ սպաներից պահանջես, որ իրենք լինեն այնքան ուշադիր ու այնքան, այսպես ասած, ձիգ ժողովրդական լեզվով ասած, որ զինվորներն իրար չսպանեն կամ ինքնասպան չլինեն, չես կարող պահանջել։ Այսինքն այս մարդը բարոյա հոգեբանական առումով կոտրել է ողջ սպայական անձնակազմին։ Սպաները տեսնում են, որ բանակում հերոսական ճանապարհ անցած գեներալը այս երկրում Նիկոլ երկրի ղեկավարի կողմից ստորացվում է։ Ու այդ սպան ինքն իր մեջ արդեն իր ուսադիրների նկատմամբ հավատն ու այդ ուսադիրների պատասխանատվությունը կորցնում է։ Հետո էլ ասում են, հետո ինչ են ասում, ասում են քրեական ենթամշակույթ։ Այսինքն ինչ է նշանակում։ Բակերից է գալիս։ Հա, դե պատկերացրեք, օրինակ չգիտեմ Նիկոլ Փաշինյանն իրենց բակում ինչպես է մեծացել որպես տղա։ Բայց ես չգիտեմ բակային մթնոլորտի այդ ճանապարհը սովետական, հետսովետական, նոր անկախ, արդեն ներկայիս այդ բակային բարքերը ինչպես կարելի է համարել քրեական ենթամշակույթ։ Մարդկային հարաբերությունը սոցիալիզացիայի ինչ որ փուլ է։ Այդ փուլում սոցիալիզացիայի այդ փուլում նեղացած լինելուց հետո նեղացած լինես գաս, բանակից թռնես, վերջում էլ դառնաս վարչապետ ու ասես դա բոլորը քրեական բարքեր են, քրեական ենթամշակույթ։ Դա լուրջ չի, չէ՞։ Այդ նույն ոստիկանը երեխա ունի, չէ՞։ Այդ նույն սպան, որը որ բանակի սպա է, որը որ չգիտեմ, թիկունքի պետ է, զորամասի, որը ասենք գումարտակի հրամանատար է, գումարտակի հրամանատարի տեղակալ է, անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ է եւ այլն։ Այդ մարդիկ երեխաներ ունեն, չէ՞։ Այդ մարդիկ ապրում են, չէ՞, որ սովորական ինչ-որ քաղաքացիական կյանք ունեն։ Այդ մարդիկ տեսնում են, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանի ասածը դա ներեցեք բառի համար աբիժնիկություն է, ոչ թե իրականություն։ Եվ այս մարդիկ սկսում են իրենց ուսադիրների պատասխանատվության չափը ստորադասել։ Ու արդյունքում մենք ունենում ենք բանակ, որտեղ կան այդքան ինքնասպանություններ։ Նույնը լինելու է ԱԱԾ-ում, ոչ թե ինքնասպանության մասով եմ ասում։ Նույն բարոյալքումը սպայական անձնակազմի լինելու է այնտեղ։ Ու իսկ այնտեղ դրսևորվելու է ավելի ծանր հետևանքներով։ Երբ որ մենք կհասկանանք, որ մեր ԱԱԾ-ն Հայաստանում իրոք անվտանգության մենք շատ լուրջ սպառնալիքներ ենք ունենալու շատ շուտով։ Ներքին ու արտաքին շատ վտանգավոր բաներ կան, որոնք որ չի կարողանալու այս անձնակազմը վերահսկել, որտեղ իրենք Նիկոլ Փաշինյանի ենթական են դարձել, ոչ թե իրենց գործառույթները կատարողներ։ Պարոն Սամսոնյան, դուք նաև ձեր գրառումներից մեկում ասել եք, որ Հայաստանի թիվ 1 տուրիստական քաղաքն այլևս ասոցացվել է կորոնավիրուսի հետ։ Իսկ նախարարը երեկ ասում էր, որ հերիք չի մենք այս մարդկանց իրենց բնակության տեղից մի հատ էլ կտրում ենք, տանում ենք ուրիշ տեղ, պետք է ամեն ինչ անենք, որ այդ ամեն ինչը լինի արժանապատիվ նրանց համար։ Հիմա այստեղ կարևոր է մեր, այսպես ասած, ազգային անվտանգության հարցը, թե քաղաքի տուրիստական լինելու այդ վտանգը։ Ուրեմն գիտեք անկեղծ լուրջ եմ ասում, ես մեկ-մեկ մտածում եմ, որ այն ինչ որ լսում եմ այդ մարդկանց կողմից չգիտեմ, ինձ թվում է այդ մարդիկ չկան իրականում, այդ մեզ թվում է, որ նրանք այդ ինչ է նշանակում, պետք է արժանապատիվ, այսինքն արժանապատիվ ապրելու համար են տարել, 5 աստղանի հյուրանոց են տարել դրա համար, թե իրենք չեն ասում ինչի համար են այդ արել։ Իրենք դա արել են, որովհետեւ որ այդ հյուրանոցի գինը տասնապատիկ անգամ նվազեցնեն վաղը մյուս օրը, որովհետեւ այդ հյուրանոցը դնում են աճուրդի այն գնով, որով որ իրենց ըստ էության խլել են այն մարդուց, որը որ խլել են բառիս բուն իմաստով պետական ռեկետի արդյունքում Գագիկ Խաչատրյանից հիմա էլ թե չգիտեմ արդեն ումից են խլել այդ հյուրանոցը խլել են ու հիմա չեն կարողանում վաճառել այդ հյուրանոցը տարել են որ այդ հյուրանոցը ասոցացվի կորոնավիրուսի հետ գները ավելի իջեցվի օրինակ իրենց ռեժիմի սիրելի օլիգարխներից մեկը գնի թերևս սա է պատճառը բայց այդ հյուրանոցից վերանա համար ամբողջ այդ եմ ասում դա եմ ասում հասկանում եք դա աննորմալություն է անհեթեթության գագաթնակետն է ինչ է նշանակում բարեկեցիկ ապրելու մասին պետք է նաև պատշաճ ապրել բարեկեցիկ ընդհանրապես մեր առողջապահության նախարարը ես գիտեմ որ ինքը ցինիզմի հետ շատ մեծ սերտ առնչություն ունի ու նաև ժամանակին բավականին լավ դրսևորումներ է ունեցել իր ցինիզմը երեխաների դագաղների Հայաստանը չմո պետություն է եւ այլն ասելով հա բայց արդյոք մենք ունենք Հայաստանը ունի այն շռայլությունը իրեն թույլ տալը որ մենք նման նախարար ունենանք
Ինչպես կարող է նորմալ մարդը պատկերացնեք ինչ է նշանակում քո միակ կուրորտային քաղաքն է, որտեղից որ օրինակ ռուս տուրիստներ գալիս են Ծաղկաձոր։ Հիմա երբ որ Ծաղկաձոր գալու Ծաղկաձորի կողքը գրվում է կորոնավիրուս, իսկ դա այդպես է։ Այդ տուրիստները սկսել են մտածել, չէ, արդյոք արժի գնալ այդտեղ, թե օրինակի համար, չգիտեմ, գնանք օրինակ Վրաստանում այդ նույն բանն անենք, ավելի լավ չի, վտանգավոր է վերջերս կորոնավիրուսը բոլորի ահնուս արսափն է դարձ։ Ինչպես կարելի է տանել այդ կուրորտային քաղաք։ Երկրորդ, ես բժիշկներ կան, որոնք ասում են, որ այդ կոնկրետ այդ վիրուսը, այդ վարակը, որը որ կա, բարձրադիր գոտում ավելի ուշ է անցնում, քան օրինակ ավելի տաք ջերմային կլիմա ունեցող տարածքներում։ Չէ, հյուրանոցում։ Չէ, խնդիրը հյուրանոցը չէ։ Նորից եմ կրկնում, ինչ կապ ունի հյուրանոցը։ Այդ հյուրանոցի պատճառը ես ասացի ինչի են նրանք այդպես արել։ Խնդիրը այդքան դա չի, ինչքան են, որ ինչի տանել Ծաղկաձոր։ Հասկանում եք, դու բռնում ես ու իդեպ Երևանից կադրեր կան անգամ մեզ էլ ուղարկած, որ մենք տեսնում որ Ծաղկաձորը մեռյալ քաղաքի է վերածվում։ Դու դարձնում ես Ծաղկաձորը Չեռնոբիլ, լավ, ինչ մտքով ես դա անում։ Որ մի գործարանն է այդտեղ վաղ ներդրում անելու։ Ինչպես կարելի է համաշխարհային պանդեմիայի վտանգի բերած օրինակ այդ ռիսկին այդ մեծ վտանգին բերած վիրուսը տանել ու դնել Ծաղկաձորում։ Դե նախ իշխանությունները ասում են, որ պանիկա ստեղծել պետք չի, առողջապահության նախարարությունը ասում է, որ անցողիկ հիվանդություն է, անցողիկ վիրուս է, հնարավոր է ամեն ինչ վերահսկողության տակ պահել։ Հիմա երբ իշխանությունը անընդհատ խոսում է տնտեսական հեղափոխության մասին, ներդրումների խնդիրներ կան, այդ մի հյուրանոցի պատճառով կարող է այս ամբողջ ռիսկերը վտանգի տակ դնել։ Ես վստահ եմ, որ ոչ մի չէր կարող, այլ վաղը մյուս օրը սրա համար եւս լինելու է քննիչ հանձնաժողով, փորձելու են հասկանալ ինչ ճանապարհով է որոշումը կայացվել, ինչքան վնաս է այդ որոշումը տվել պետությանը, ինչ վնաս է տվել այդ որոշումը туриզմին։ Կներեք, ես անձամբ Ծաղկաձոր չեմ գնա հիմա։ Ես անձամբ չեմ գնա Ծաղկաձոր հիմա ու կխուսափեմ հնարավորինս երկար ժամանակ Ծաղկաձոր գնալուց, որովհետև ես վստահ չեմ, որ այդ վիրուսն այնտեղ տանելուց հետո այդ վիրուսը այնտեղ չի տարածվել։ Եթե ես եմ այսպես մտածում, ինչքան գործարար, ինչքան տուրիստ կարող է մտածել այսպես։ Ես գնամ Վրաստան ու իմանամ, որ օրինակ, չգիտեմ, Վրաստանի որևէ գոտում, օրինակ Բակուրյանիում տարել են ու կորոնավիրուս են կարանտինի տակ մտցրել։ Ես չեմ գնա Բակուրյանի, չէ, որպես տուրիզմ, լավ հիմար չեմ։ Դուք պատկերացնեք ինչ վնասներ է կրելու այս տուրիզմը սրա համար։ Իհարկե չէր կարելի։ Բայց ինչպես ասում է Նիկոլը, միգուցե Հիսուսն էլ ինչ-որ պահի տենց որոշում է կայացրել, որը որ հետո սխալ է եղել, բայց դե եթե Հիսուսը բան չէր, ինչպես կարող է Նիկոլը լինել, հասկանում եք, այսպեսի հիմար մեկնաբանություն կտան սրան։ Այո, այս ստեղծված իրավիճակը կորոնավիրուսի հետ կապված քաղաքական դաշտում ինչ հետևանքներ, ինչ փոփոխությունների կբերի, որովհետև հիմա էլ արդեն քարոզարշավ է մեկնարկել, բայց մենք այդպես ակտիվ քարոզչություն չենք տեսնում, հանրաքվեի վերջո արխիվում։ Ես կարծում եմ, որ հանրաքվեում Նիկոլ Փաշինյանի քարոզած կողմը հաղթելու համար Նիկոլ Փաշինյանը բացառապես պետք է ընտրի կեղծիքների դիմի։ Պետք է լինեն լցոնումներ ու տարբեր այլ կեղծիքներ, որով որ պետք է միայն այդպես կարող է բան լինել, միայն այդպես կարող է այդ բանը հաղթել, այո։ Սա առաջին։ Երկրորդ, սա Նիկոլ Փաշինյանի համար նաև կարտ բլանշ է, այո։ Հնարավոր X ժամանակահատվածում, օրինակ տեսեք մարտի 1-ի երթը չեղարկեց այդպիսով։ Օրինակ կարող էր չեղարկել եւ եթե իրոք անհանգստանալու բան չկար, իրոք այդքան վերահսկելի էր մարտի 1-ի երթից հետո հայտարարել, որ եղել է այս դեպքը եւ այլն, իրավիճակը վերահսկելի է, անհանգստանալու ոչինչ չկա։ Բայց Նիկոլ Փաշինյանը դա արեց հենց մարտի 1-ը չեղարկելու համար այդ երթը։ Իհարկե դրանից հետո էլ գնաց լավ ժամանակ անցկացրեց, չգիտեմ մարտի 1-ի ինչն էր նշում, այո։ Բայց նույնը կարող է անել հանրաքվեի ժամանակ։ Օրինակ հանրաքվեի համար, երբ որ ինքը կհասկանա վերջում, որ ինքն արդեն էլ հնարավորություն էլ չկա անգամ կեղծիքներով հասնել հաջողության, այո, նա կամ կհետաձգի կամ կփորձի չեղարկել հանրաքվեն, խոսելով օրինակ կասի, որ մահացել են մարդիկ, չգիտեմ, կխորինեն, որ 50-ից ավել վարակակիր կա, տարածվում է Հայաստանում այդ պայմաններում նա որպես թե նորից Հիսուս Քրիստոսի օրինակը կարող է բերել, ինչպես կարող է այս վիճակում նա վտանգել Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների ճակատագիրը, կյանքը Հիսուսն էլ տես չեր անի եւ հետեւաբար ինքն էլ չի անի դա եւ փորձի դրանով չի, այսինքն նա այնուամենայնիվ սա խաղակարդ է, որն իր ձեռքում է, նա կարող է օգտագործել ցանկացած բայ, բայց ես պնդում եմ, որ
պետք է ամեն ինչ անել, որ հանրաքվեն լինի։ Որովհետև հանրաքվեի արդյունքում կամ մենք տեսնելու, ասեմ ինչու, որովհետև կամ հանրաքվեի արդյունքում ոչը հաղթելու է, այսինքն մարդիկ չեն գնալու տեղամասեր։ Մարդիկ ակտիվ բոյկոտ են անելու, անտեսելու են հանրաքվեն, կամ մենք ավելի լավ բան է լինելու։ Նիկոլ Փաշինյանը բոլորին, այդ թվում միջազգային հանրությանը ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ապացուցելու է, որ ինքը ավելի վատ կեղծարար է, քան նախկին իշխանությունները միասին վերցրել։ Նախայտարակ ձևով կեղծելու է ընտրությունները ու ասելու է, որ այոն հաղթել է։ Այսինքն մենք այնուամենայնիվ պետք է վերջի վերջո առերեսվենք, այս ժողովուրդը տեսավ, որ հիմա ամենալավ թալանը իրենք են անում, ու պրիտոմ բյուջեից են անում, հա։ Իրենք այդ թալանը անում են բյուջեից, այդ պարգևավճարներով։ Իրենք տեսան, որ ամենացոփուշը այդ կյանքը երբևէ որ եղել է, ունի Նիկոլ Փաշինյանն իր ընտանիքով, իր ընտանիքի կերակրացանկով, իր ընտանիքի ավտոմեքենաներով, ուղաթիռներով եւ այլներով, 12 մեքենայով որդուն այցելության գնալով, սեփական կնոջ համար Վարշավիր պահելով այդքան թանկարժեք։ Այս ժողովուրդը դրանք տեսավ, հասկացավ, որ համ թալանող են, համ Գյորմամիշ են այդ բացատրությունները չեն եղել։ Գիտեք, այդ բացատրությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա որևէ ազդեցություն չունեն։ Նստեք տաքսի վարորդի հետ երկու բառ խոսացեք, այդ բացատրություններից կլսեք ինչ են ասում։ Պարոն Սամսոնյան, իշխանության ներկայացուցիչները իրենք վստահություն ունեն, որ այոն հաղթելու է, որ իրենք եկել են մարդկանց կամքով իշխանության, ժողովրդի կամքով եւ այս անգամ էլ ժողովուրդը իրենց վստահելու է։ Տեսեք, ես շատ ուրախ եմ իրենց համար եւ նաեւ շատ ցավում եմ մեր երկրի համար, որ մենք գործ ունենք նմանատիպ մարդկանց հետ։ Իրենց վստահությունը հիմնված չէ փաստերի վրա։ Իրենց վստահությունը բացարձակապես կապ չունի օբյեկտիվ իրականության հետ։ Այդ վստահությունը կարող է լինել 1.5 տարի առաջ, մայիս-հունիս ամիսներին, որ իրենք կարողացել էին ագրեսիվ փոքրամասնությանը փողոց դուրս բերելով, մեծ փողեր ծախսելով, Սորոսի ու մնացած հիմնադրամների կողմից գործուղված ԼԳԲՏ-ներով կարողացել էին այդ ապահովել։ Այդ ժամանակ իրենք կարող էին վստահ լինել։ Հիմա իրենց վստահությունը, նորից եմ ասում, օբյեկտիվ իրականության հետ առնչություն, որևէ աղերս չունեցող վստահություն է։ Նորից եմ կրկնում, դուրս եկեք, նստեք ցանկացած պատահած երկրորդ, երրորդ տաքսի եւ վարորդի հետ խոսեք, փորձեք հարցնել, դուք փորձեք ինքներդ հիմնավորել, որ այս ապարքեվճարները ճիշտ են։ Դուք կլսեք այդ տաքսիստը ինչ է մտածում Նիկոլ Փաշինյանի ողջ Գերդաստանի մասին, այսպես ասած։ Լուրջ եմ ասում, սա շատ ցավալի է, բայց փաստ է։ Եվ իրենք կապ չունեն այդ իրականությունը, իրենց պատկերացրած իրականությունը կապ չունի օբյեկտիվ իրականության հետ։ Քարոզ Արշավի այս ընթացքը ինչպես կգնահատեք եւ այոնինը եւ ոչինը, որովհետեւ օրինակ ոչի կողմից կարծես թե ընդհանրապես լռություն է, դե իրենք ասել էին, որ այդպես սովորական ոչի ճակատ չեն լինելու, ուղղակի փորձելու են մասնագիտական օգնություն ցույց տալ բոլոր նրանց, ովքեր դրա կարիք ունեն։ Նաեւ հարթակ են դառնում։ Դե հիմա կօգտագործվի այդ հարթակը տարբեր մարդկանց կողմից, այդ թվում նաեւ մենք ենք պատրաստվում դիմել ոչի շտաբին, որպեսզի մեզ հնարավորություն ընձեռեն, մենք էլ պաստառներ ունենանք քաղաքում, մենք էլ քարոզչությամբ մեր պատկերացրած զբաղվենք։ Գիտեք, շատ նորմալ եմ համարում այդ пассивությունը։ Ինչ քարոզել, հակասահմանադրական հանրաքվեի ապացուցել դրա հակասահմանադրականությունը, ինչ անել, թիրախ դառնալ Նիկոլ Փաշինյանի համար։ Չեք որոշել միան օգտագործել այդ ոչի հարթակը։ Որովհետև մենք պետք է բացատրենք քաղաքացիներին, որ հակասահմանադրական հանրաքվեին գնալ պետք չէ, օրինակ։ Հա պետք է ուղղակի չգնալ, պետք է ոչ ասել։ Ընդհանրապես չմասնակցել։ Իմ կարծիքով այս պահին մենք ունենք մեր կազմակերպությունում համոզմունք, որ ընդհանրապես պետք է չմասնակցել այս հանրաքվեին եւ դրա համար պետք է օգտագործել ակտիվ բոյկոտ անելու բոլոր մեխանիզմները, բոլոր կոչերը, քարոզչական հնարավոր ուղղությունները եւ մենք փորձելու ենք այո այդ հնարավորությունը օգտագործել։ Ինչու պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին գնա ու մասնակցի այդ հակասահմանադրական գործընթացին։ Այդ հակասահմանադրական գործընթացին մասնակցելը արդեն իսկ դարձնում է մեղավոր մարդուն հանցակից այդ process-ին։ Եվ մենք փորձելու ենք բացատրել հասկացող խելամիտ Հայաստանի Հանրապետության պետականության մասին մտածող ու սահմանադրականությունը պաշտպանող քաղաքացիներին, որ պետք է ակտիվ բոյկոտի ճանապարհով գնալ, չգնալ տեղամաս, բայց լինել ակտիվ փողոցում բացատրել մարդկանց, որպեսզի նրանք էլ չգնան տեղամաս ու այս մեռելածին հանրաքվեին չքվեարկեն։
Պարոն Սամսոնյան, դուք քննադատում եք այսօրվա իշխանություններին, Նիկոլ Փաշինյանին եւ հենց վարչապետն էլ ասում է, որ իրենք իդեալական չեն եւ դա լավ է, որովհետեւ յուրաքանչյուր Հիսուսն էլ իդեալական չէ։ Երևի, եւ ասում է, որ յուրաքանչյուր մարդու ամենամեծ ուսուցիչը իր սխալներն են։ Հիմա իրենք դեռ ժամանակ ունեն ցույց տալու, որ այո, եկել են այս սխալները ուղղելու եւ դեռ ժամանակ ունեն նույնիսկ իրենց սխալները ուղղելու եւ ամեն ինչ լավ է լինելու։ Գուցե պետք է ժամանակ տալ, չքննադատել։ Տեսեք, ես տեսել եմ բազմաթիվ լավ ուսուցիչներ, բայց տեսել եմ նաեւ շատ անպիտան աշակերտներ այդ ուսուցիչների հետ, որևէ կապ չունեցող, այդ ուսուցիչների դասավանդածի հետ որևէ կապ չունեցող։ Հիմա այստեղով է ուսուցիչ, Հիմա ուսուցիչը սեփական սխալներն են, բայց մենք գործ ունենք վատ, երբեք չուղղվող, ալարկոտ ու կյանքում երբևէ որևէ պարագայում երկար ջանք չթափած աշակերտի հետ, դեմս Նիկոլ Փաշինյան։ 1. Երկրորդ, խոսքերով չեն ասում։ Այդ ուսուցչին լսել է պետք։ Մենք չենք տեսել դեռևս, որ իրենք որևէ սխալից հետևություն արած լինեն։ Հակառակը, ամենալավ, ամենաթարմ օրինակը նորից անցնեմ մեր քաղաքական բերման ենթարկվել։ Դրանից հետո փոխանակ հետևություն անեին, մի հատ ներողություն խնդրեին, որ սխալ են արել։ Նիկոլ Փաշինյանը հանրայինի եթերում ասում է, որ մենք հոկտեմբերի 27-ին կանխել։ Այս մարդը ոչ միայն անուղղելի է, նա երբեք չի կարող լավ ուսուցչին, անգամ ամենալավ ուսուցչին բերեք իրեն թող դաս տա ցանկացած առումով։ Եվ տեսնեք, թե ինչքան ապիկար աշակերտի հետ գործ ունեք դուք։ Ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը երբևէ ուղղվելու ենթակա է։ Նիկոլ Փաշինյանը, նույն Նիկոլ Փաշինյանն է, որը կար 98 թվականին, որը կար 2008 թվականին, որը կար 2018-ին եւ որը այդպես էլ գնալու է հանդերձյալ աշխարհ լինելով նույն մարդը։ Չի կարող փոխվել, անուղղելի, ինչպես են ասում, կուզիկին միայն գերեզմանն է փրկում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։